Կպայս էլ են էջիս, բարի օր բոլորին, ժողովուրդյան ոնց եք, տրամադրությունս միլիոնա, չեք պատկերասնում, ինչքան սենց ջիգյարով լայվա լինելու։ Նախ շատ շնորակալ եմ են մյուս էջը օգնելու համար, որ լայվս բլոկից դուրս գա։ Դե գիտեք, նախ իրը շատ ճիշտ խոսացողի գլուխը ծակ, դրած բլոկ են անում, բայց միևնույնը, ով ուզում է բլոկ անի, նախ իրն անի, ով ուզում է լինի, իմ ձայնը չեն կարող կտրել։ Շնորակալ եմ, որ մինչև հիմա են մյուս էջումս օգնում եք, որպեսի լայվս կարողանամ բացել են էջով լայվանել, որովհետև այնտեղ աղվատները շատ մեծ են, պրասմոտրները շատ ահռելի մեծ են։ Այս էջում աղվատներ չունեմ, սակայն ցանկանում եմ, որ այստեղ էլ օգնեք, լայվս տարածեք, եւ ամեն անգամ ես իմ շնորհակալությունն եմ ձեզ հայտնում լայվերս տարածելու համար։ Նաև չգիտեմ, YouTube-յան կանալում իմ անուն ազգանով YouTube-յան էջա բացվել, այնտեղ էս իմ լայվերը տեղադրում են ինձ, չգիտեմ, շնորհակալ եմ, իդեպ ասեմ, որ այդ YouTube-յան կանալը իմը չի, բայց շնորհակալ եմ, որ այնտեղ էլ են տեղադրում, պրասմոտրներս էլ ավելի մեծալինում, եւ ամբողջ սթափ մաքուր հայի գենով հայը լսում է իմ խոսքը։ Ուրեմն ժողովուրդ ջան, երեք չի առաջորդվա լայվից հետո մարդկանց քամակը տնգվելա բառից բուն իմաստով։ Ուրեմն խոսակցություններ են տարածում, որը երեք երեկոյան ուշ ժամի ինձ իմ շատ ամենամոտ ընկերներից զանգ տվեցին, ասեցին, որ խոսակցություն ա գնացել, հլը պատկերացրեք ժողովուրդ, որից փող ա տալիս ոմն մեկը, որի անունը չեմ ուզում ասել, հա, դե այս օրերի պահով, հետո, էդի լրիվ հետոյի խնդիրը, ցիպը ինձ փող են տալիս, ես դուրս եմ եկել, պառակտում եմ, ընդդիմության հանրահավաքը, պառակտում եմ ես դաշնակցությանը, եւ այդ խոսակցությունը եղել է դաշնակցությունից արտերկրում ապրող։ Հարգելի դաշնակցականներ, հլ հավաքվեք ձեզ մի հետաքրքիր կայֆոտ բան եմ ասում։ Ժողովուրդ, դուք այսքան ժամանակ լսել եք, որ ես օբշի դաշնակցությանը կպնեմ։ Դաշնակցության մեջ կա մի կարկառուն կերպար, իշխանանունը, բեղլույա, կարասա, շերեփուկա, չգիտեմ, հիմա իրական անունը ոնց է, ես մենակ պարզ ճակատ ասում եմ, կպել եմ բեղլույա, հիմա իշխանա ինչա, չգիտեմ, դրան ասեմ ինչու։ Դաշնակցականներ, հավաքվեք, որ լսեք, որ այտենց վայնասուն եք դրել Արիանան, վարկաբեկում է դաշնակցության անունը։ Հիմա հարց, արդ երկրում ապրող մեր հայրենակիցներին, ովքեր իրենց համարում են դաշնակցականներ, այդ դուք որտեղ եք լսել, որ Արիանը պառակտում է դաշնակցության անունը։ Ունեք մի հատ բեղլույա, իշխանա, որ անձամբ ինքն է, հարգելիներս, պառակտում ձեր դաշնակցությունը։ Իդեպ, ասում են չար լեզուները, այմար այդ չար լեզուները մի ուրիշ ձևի շուշուտ են, էլի ինֆոներ ասում, հասկանում եք, շուշուտ են ինֆոներ ասում, այն ունեիք մի հատ կարքին մարդ է դաշնակ, երեխեք, Հրանտ Միքայելյան, չէ, Մարկարյան, Հրանտ Մարկարյան, կարքին, հայրենասեր մարդ, հլա ասեք Հրանտ Մարկարյանին, ինչի հանեցիք, բերեցիք ես բեղլույին, օյ, ներեցեք, փոքրիկ իշխանին, ինչի բերեցիք, սրան դրեցիք, հա, ոնց որ չար լեզուներն են ասում, ամերիկայեն հատուկ տեղերից ասել են, իրան նստացրել են, որ Նիկոլին պաշտպանի, դուք դրա մասին գիտեիք, թե չէ, գիտեիք, թե չէ, թե ճիշտ խոսելը շանտղությունը, որ դուք ուզում եք ասեք, բարձրանակ ասեք, օ, Արիանային փող են տալիս, տվյալ մարդը, որ դաշտակցության անվան հետ խաղա,
Հələ ձեր հոր արև երթվեք էլի։ Հələ երթվեք, որևից է մեկը կարա նման բան ասի։ Դուք հետևանքների համար պատասխան կտաք։ Հա, այդքան դուք այտենց կակ, այդ փաստ ունեք, վիդեո ունեք, այն ոնց որ դրած կոկոլը, կապիտուլյանտը, դրած նորմալ մարդկանց գլխին սարկում է։ Այն մեկնել են ուս խորթի նախագան, Չալաբյանի գլխին որ սարկեց, այդ ձիշովք են, որ ձերպակալ էլ ա տվել կոկոլը, վախից, որովհետև հողը ոտքերի տակից գնում է։ Դուք ուզում եք սկսեք մարդկանց անուններ պառակտել, բա որ ես սկսեմ իմ բերանը բացել, որ մինչև հիմա ես լռել եմ։ Հիմա ձեզ ասեմ, ուրեմն ես ոչ մի կուսակցության մեջ չկամ, այդ բոլորը շատ լավ գիտեն, ուղեղով մարդիկ գիտեն, բայց բոլոր տեղերից էլ ունեմ ընկերներ, կապ չունի դաշնակա, ՀՀԿ-ա, Վանեցիանականա, Քոչարյանականա, էսարենա, ունեմ ընկերներ, Մասայական տենում եմ, սաղի հետել ջիգյարով բարևում եմ, խոսում ենք, անցնում ենք, առաջ, այս աղջիկը միշտ եղել է ինքնուրույն, անկախ, եւ թե իմ լրատվամիջոցն է անկախ, տեր չունի, ֆինանսավորող չունի, եւ առավել եւս տեր չունեմ, որ ինձ ֆինանսավորեն տուզիկի նման ասեն, դավայ, ֆաս նրա վրա, այս աղջիկը այդքան կա, հասկացաք, այդքան կա, այն որ մի պա կապում եք Քոչարյանի հետ, Սերժի հետ, Սրա հետ, նրա հետ, ձեր ուղեղը այնքան կարճ ա եղել, չեմոն էր, այնքան կարճ, որ Ռայդի Նիկոլը, որ զոմբիացած, մասան էլ ավելի չզոմբիանա, բայց հասկացա, որ ոչ, սխալ եմ ես, պիտի սկսեմ կատոկել, գլխներին խփել, սաղի սխալները նորից երեսներին տալ, որ հասկանամ, որը որից հետո է։ Հիմա ես տվյալ մարդկանց, ովքեր որ սենց քամակները սենց տնգել են, տիպը Արիանան պառակտում է դաշնակցության անունը։ Հիմա ես ձեզ հարցա կուդամ, ուրեմն երբ որ դուք ամբողջ աշխարով, սփյուռքահայությունով, սա բոլորով դուրս էիք եկել, մերժում էիք Սերժին, կապիկություններ էիք անում, Նիկոլ, ջուջուլը տուտենք, օդում էր Հիսուս, Իջևան մոլորակից մեր փրկիչը եկավ, որ մեր երեխեքին մորթի, դուք դրան էիք սպասում, դրան սպասում էիք, ճիշտ է, ուր են ձեր երեխեքը, որ կոկոլը դագաղները տվեց, ձեր ուսանող երեխեքի ձեռը ճանապարհներ փակեց, ձեր երեխեքին ասում էր հելեքսև լենտեր կապեք, ուր են ձեր երեխեքը, այն որ գոռում էիք, օ Իջևան մոլորակից իջած մեր փրկիչ, մեր Հիսուս, ջուջուլը տուտենք, էսիկը տուտենք, ենիկը տուտենք, սոված կմնանք, հաշ չենք ուտեն ժեխը, եւ գրեթե 80% հայությունը, գոռում էիք, դեմ հույ էիք անում, այս աղջիկը, այն որ քայլելով կոկոլը, կապիտուլյանտը, թուրքի լամուկը, քայլելով որ գալիս էր, այս աղջիկը իրա էջով լայվ էր անում, գոռալով, ղժալով, քրֆելով, լաց լինելով, մեղմ խոսելով, ասում էր մի հավատացեք, գալիս է հայրենիքը ծախելու։ Եվ ինչ էիք անում դուք, եվ թե սփյուռքահայություն, եվ թե շատ ու շատ կուսակցության անդամների ֆեյքեր, հայոյանքներ էիք, չէ ինձ գրել տալի, սովորացնում եք, ֆաս ձեր թուլեքին, ձեր ջեբի տուզիկներին, ֆաս հրամաններ էիք, չէ տալիս, իդիոտներ, հա, հիմա ես եմ արդար, թե դուք, ի սկզբանե գոռում էի կոկոլը գալիս է հայրենիքը ծախի, դուք դմդմ փույ էիք անում, դմդմ փու, ո մեր փրկիչ, հիմա ամսինին ձեր Հիսուս է, թազա ստացած Հիսուս է, կապիտուլացիա ստորագրեց,
Այդ խոսող սփյուռքը հայերին եմ ես ասում, ովքեր գսեն, ես դաշնակցության անվան հետ գխաղամ։ Բայց ամսի 9-ին կապիտուլացիա ստեղծեց։ Այդ որ դուրս էիք եկել, Սերժի նկարները գցում էիք, վառում էիք, մերժում էիք, Թուրքին էիք բերում, Թուրքին, Թուրքին էիք բերում։ Բայց տարի ու կես անցել է։ Այդ բայց ո՞ր մի սփյուռքը հայա դուրս եկավ, ասես Նիկոլ, տոզի բղա, մեր երկիրը քես հանձնում։ Յա, նոր եք հիշել, հա, նոր եք հիշել, ուզում եք լավը զգաք, հայրենասեր եք խաղում, հա, սեպտեմբերի 27-ին, 20 թվականին, երբ որ պատերազմը պետք է լիներ, երկու օր առաջ ես Հայաստանում էի, Հայաստանում, իմ տանից մղկը տալով մտա լայվ արեցի, ասեցի պատերազմ սպասվում, ուշադիր եղեք, զգուշ եղեք, հողերը հանձնում ա, սաղդ վրա եք տվել ինձ, քֆուրներ, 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 լավ եք, լավ եք, այն քրֆողներ, այն անեցքները, քֆուրները, որ ինձ տալիս էիք, զգուշացրեցի, որ 27-ին պատերազմ ա լինում։ Հա, ձեր ազգուտակից քանիսներին կորցրեցիք, ինչքան մատաղ սերունդ, մորթեցիք դավաճանի ոտքերի տակ, մորթել տվեցիք։ Այդ էլ չեմ ասել, ասել եմ, ամենա առաջինն եմ եղել, ամենա առաջին, դեմ եմ դուրս եկել կյանքս վտանգելով թուրք իշխանության դեմ, եվ հետո, հետո, այդ որ դու կտենց սրտաճմլիկ բաներ մը գխոսակ, ցիբը ես փողով խոսացող եմ, բա որ դուք էլ մաքուր ընդիմադիր հայեր եք, երկու անգամ իմ դեմ մահափորձ արեցին, մեքենաս քանի անգամ վնասեցին, դե իրանք սիրում են իմ ռենջը ուտել, էլի, սիրում են, բայց կարան հերվից ուտեն, այլևս, քաղմաս քանի անգամ կանչեցին, բայց ձեր նման ընդիմադիրները, ձեր նման ընդիմադիր լրատվամիջոցները, այդ քանի անգամ անդրադարձան ինձ, ո՞ր մեկը խոսեց իմ մասին, ո՞ր մեկը կանգնեց կողքս, ասեց Արիանային, հենց դաշնակցությունը, այդ որ ասում եք ես դաշնակցության անունը պառակտում եմ, ո՞ր մեկը խոսեց իմ մասին, հա, դե ես Հայաստանի բնակիչ չեմ, Հայաստանի քաղաքացի չեմ, ես Մոսկվայում եմ ապրում, ցարը սա ուղարկել ինձ, կամ եմ, որ ասում են, ՖՍԲ-ի գեներալի սիրուհի ա, իդեպ ճիշտ քայլերին մոտենում եք, շատ ճիշտ եք մոտենում, օդից ընկած մեկը չեմ, ութի կունքս էլ շատ ամուր ա, շատ, բայց հիմա հարց, ո՞ր մեկը կանգնեց իմ կողքիդ, այդ բլյա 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 ցողները, խոսեցիք իմ մասին, հա, այս սուտի ընդիմադիրներ, բերանս բացել չտակ, առաջին իսկ օրվանից այս աղջիկն ա պայքարել, այս աղջիկն ա ստիպել, որ դուրս գանք, իսկ հիմա, այն որ ասում եք Արիանան, փողով պառակտում ա ընդիմության հանրահավաքը, հարգելի, հարգելի դաշնակցություն, ձեր բեղլուն տոլի շերեփուկա, կարասա, տոլի փոքրիկ իշխանա, կամ ոմն իշխան Սաղաթելյանա, պառակտում ա ձեր ընդիմությունը, եւ հարց, էլի հարց, այն ասում էի կիսատ մնաց, Հրանտ Մարկարյան, ինչի հանեցիք այդ հայրենասեր դաշնակին, ինչի հանեցիք բեղլուին բերեցիք, հա, երևի ամերիկան էր ասել, չգիտեմ, որ պիտի Նիկոլին ինքը պահի, մինչև 100,000-ով դուրս գանք փողոց, իշխանը խոսա, ժողովուրդը քրֆի, իդեպ ես ձեզ ասեմ, ես դա մենակ իմ անունից չեմ խոսել, քանի որ
Ես ոչ մի կուսակցության մեջ չկամ, ես գնում եւ միշտ կանգնում եմ իմ այս հայրենասեր, հայրենիքը փրկող մարդկանց կողքը։ Հենց ձեր բեղլուն խոսում է, ձեր բեղլուին ինչ ասես, ասում եմ, որից մեկն էլ ես, սիրտս խառնում է այդ ձեր բեղլուից։ Փոխեք ձեր բեղլուին, փոխեք։ Հենց ձեր բեղլուն է դաշնակցություն, որ ձեր անունը կցում է։ Հետ բերեք Հրանտ Մարկարյանին, տեսեք ամեն ինչը ոնց կանի։ Խի հանեցիք բեղլուին, բերեցիք, որ մի հատ էլ պառակտում է ձեր դաշնակցությունը։ Ես դեռ մոտենում եմ ամենայն հարգանքով։ Եթե որևիցե մեկը փորձվի, ինչ որ կապի կլամիշ լինեն, գուզեն գլնել խոսալ, որ Արիանային փող տված են, որ դաշնակցության անունը հանե կամ էսիշ կուսակցության անվան հետ գխաղա, հանրը հավակնել կպառակտե։ Արա ընես կպառակտեմ ձեզ, ընես կպառակտեմ ձեզ, դուք չեք պատկերացնում, պառակտելը որը կլինի։ Պառակտիչ եմ, հա, Նիկոլի մարդն եմ, է չէ, Նիկոլի իմ կնիկն է, ասեմ իմանակ, որովհետև հազարավոր տղեկից լավ տղա եմ։ Հարցեր ունեք իմ հետ։ Ես զգուշացնում եմ, դեռ ես մոտենում եմ ամենայն հարգանքով, ոչ մի անգամ ես դաշնակցությանը, օբշին, ես չեմ կպել, կպել եմ դաշնակցությանը, այն ինքնահռչակ առաջնորդ կա, բեղլու, կարասապ, կարապա, կարասապ, բեղլույա, շերեփուկա, իշխանա, ինչա, որ պառակտում է դաշնակցության անունը։ Ցածր արա, նայեք, տեսեք, զգուշացնում եմ, չփորձվեք, եթե ուզում եք խաղակ անվանս հետ, իրանք, գիտեք, այսինքն ես, ոնց ձեզ կպառակտեմ, ես էլի եմ ասում, դեռ հիմա, հիմա, ես լռում եմ, չփորձվեք անվանս հետ խաղակ, սա իմ զգուշացումն է։ Իսկ հիմա փոքրիկ իշխանին հարց, այն որ դու, փոքրիկ իշխան, իրականում դու պառակտում ես դաշնակցությունը, ինձ մոտ հարցերը առաջացել, ինչի ես դու ժամը 10-11-ին, ինչ որ երթ բան անում, փողոց փակել տալիս, եկել ես միկրոֆոնը ձեռքդ չես ցում, միկրոֆոն բռնելու լոմկա ունես, միկրոֆոն ես տնում, աչկերդ շեշու բեշ ա լինում, շեշու բեշ, ու չես թողում մի հատ մեկը կողքից խոսա, դու քեզ հրճակել ես առաջնորդ, պապատ լավա ցավը տանեմ, հա, պապատ լավա իշխան ջան, պապատ հլը որ պաշտոնի ա, դու մարսպետեր, Նիկոլից մարսպետի պաշտոն վերցրեցիր, Գարդասի Լարսենչիկի հետ երկուսը տռուսիկներով փոխանը փորները տրորելով Սևանա ջրում լող էիք տալիս, հիմա հարց, իշխան, ում ես էշի տեղ դրել, արա, ինչ ես, ինչի ասենք առավոտ ութանցկես մի 3 ժամով փողոցները փակել չես տալիս, որ ոչ մեկ չկարողանա գնա աշխատանքի։ Բա Նիկոլը տենց էր անում, Նիկոլս, ատենց էր անում, ես իմ Նիկոլի զոմբին եմ, Նիկոլ վարչապետ, ինչի մի 3-4 ժամով ճանապարհները կաթվածահար չես անում, 10 րոպեով փակումա, պարելով էլ են երկերի տակ, դավադի տեղանքեն երկերի, զարդնիր լաո, ուրիշ հերոսի կամ երկչանում, չգիտեք, կամ հերոս Քոչարյան կամ զարդնիր լաո, ուրիշ մարդ չկա էլ, փրկիչներն են, երգրիս տերերն են, սյո, վերջ, ինչի երեք կատվածահար չես անում ամբողջ փողոցները, որ ոչ մեկ աշխատանքի չկարողանա գնա, ես ինչ ժամեր ես ընտրել, 10-11, ժամը 4-ին հավաքի ես կանչում, բեղլու, ժամը 4-ին մարդիկ աշխատանքի են,
Մենք հլաս ենք, լրատվա միջոց ենք, իմ սաղ լրագրողները գալիս են, կեսը օֆիսից աշխատում են, կեսը գալիս են, ընդ է, ես էլ վերջն այնտեղ կանգնած։ Ինչ ես ժամը 4-ին այդ հավաքը անում, այլ ոչ թե 6-ից հետո։ Կբացատրես ինձ։ Հը՞։ Ում ես ձեռ առնում։ 70,000-ով, 100,000-ով մարդ դուրս եկավ։ Ինչի քայլացրեցիր, ինչի քայլացրեցիր, ու ուղարկում ես տուն։ Իշխան, հիշում ես այն ազգային ժողովը, այն որ դու ասեցիր, ազգային ժողովը պիտի փակենք, նախ անցած տարի, հել արսենցելի միկրոֆոնը ձեռը ինքնահռչակ առաջնորդ, փակել ես տվել, խորոված փարթի էիք անում, ազգային ժողովի դեմը։ Սաղ ժողովրդին խափել էին, որ սաղ փագա բոլոր մուտքերը, համա հելա լայվ արեցի, ասեցի այ իդիոտ, այն հետևի մուտքի դուրը խի ես բաց թողել, որ ազգային ժողովի դեպուտանկեքը գնացել մտել են ներս, էլի դուք ձեր թայփով իս Արիանան դաշնակցությանը պառակտումա, հա սրան ինչ կասես, քո էշհալով մեզ էշիտեղ հանկարծ չդնես։ Եթե ես պառակտող լինեի, այ հիմա ես այդ կնոջն եմ ասում։ Ուրեմն լսեք, խոսքիս ուժը երևի թե դուք լավ հասկացաք։ Երկոր առաջ լայվ արեցի, որ ընդդիմություն, ես ինչ եք անում։ Հասկացող մարդիկ կհասկանան ինչ եմ ասում։ Խոսքիս ուժը հասկացաք, որովհետև ես միշտ ճիշտն եմ ասել, ով ինչ արելա դեմքին ասել եմ ու հրապարակավ, դուք հիմա հասկացաք իմ խոսքի ուժը։ Հայի դեպ, երեք էլի գնացինք, դատախազությունը գրավեցինք, հետո հելանք ուզում էինք դաչա մտնեինք, ասինք մի հատ խռերի կատուն կոֆետա, գիծը փոխեց իշխանը, պրոսպեկտով եկանք հելանք Ֆրանսիայի հրապարակ, լրվանք Ֆրանսիայի հրապարակում, ընդե ձերփակալեցինք, մի ձերփակալել տվեցինք մի քանի լավ ընդդիմադիրների, վսյո, այսօր էլ դե ասում ա կարևոր գործ կա, եթե պառակտող լինեի, ուրեմն լսիեք, լսիեք, ես կոչ կանեի, որ ոչ մեկ դուրս չգա, ես կոչ կանեի, որ դուք խափում եք, ես կոչ կանեի, որ միլիցեքը սատկացնեն, այլ ոչ թե ամբողջ ոստիկաններին կասեի ղռերի կատվից ցրթված թուրքի լամուկներ, ժողովրդին կպելեք հաթակ կթաղեմ ձեզ։ Այնպես որ ձեր դիրքերը իմացեք, իմացեք որտեղ ինչ եք խոսում, եթե մարդ ունի լսարան և իր լսարանի կողմից սիրված ու հարգված ա, հազարավոր մարդիկ կփաստեն, երբ որ ես մտնում եմ Ֆրանսիայի հրապարակ, թե մարդիկ ինձ ձև են դիմավորում, չփորձվեք անվանս հետ խաղակ, հետևանքները շատ ծանր կլինի, հետևանքները դաժան կլինի, հասկացաք, առայժմ ես մոտենում եմ թեթև հարգանքով, իսկ հիմա ավելի լուրջ, ժողովուրդ ջան, մենք այդքան հազարներով դուրս եկանք, քայլում ենք, ես խնդրում եմ, եկեք էլի դուրս գանք, վստահեք ինձ, կոկոլը օրեր անց չի լինելու, հիմա գլուխը կուտեն, վերդ կնգնի, ես կլինի, են կլինի, մնի է պոֆիգու, անգամ թքած ունեմ ով ա գալու, ով կգա, որովհետև ընտրողը դուք եք, ես մենակ մի բան եմ խնդրում, այո, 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 Հայկ ջան, հա, ռենջս էլ վրեն, ես մենակ մի բան եմ խնդրում, ժողովուրդ, մենք չպիտի կոտրվենք, ոմն իշխանիկներին չպիտի ուրախացնենք, այլ, եթե նորից քայլացնի, նորից բեղլուն քայլացնի, անիմաստ, ու ասի, վաղը եկեք, կարևոր օր է լինելու, բեղլուին բեմից կշպրտենք դուրս, անձամբ ես դա ձեզ խոստանում եմ, եկեք դուրս գանք, և հետո ես մենակ մի բան հասկացա,
որ մենք դուրս ենք գալիս այդքան բազմահազարանոց մարդկանց հետ։ Մենք դուրս ենք գալիս ոչ թե ինչ որ սրան նրա համար, այլ դուրս ենք գալիս, որ մեր տունը չգա թուրքը չնստի, մեր տներն էլ չտան թուրքին։ Չնայած թուրքը հասնում է արդեն Երևան։ Այն որ դուք իրար գզում եք, գզվրտում եք, մենք կողից խոսում ենք, մեզ ասում եք մենք պառակտիչ ենք։ Իդեպ ասեմ ձեզ, ինձ փող տվողները վրյատլի կարողանան այնքան փող տան, որ ես սկսեմ փողով խոսալ։ Ես առհասարակ ջեբի շունիկ չեմ եւ կյանքում ջեբի շունիկների դասին էլ չեմ հավասարվում։ Հասկացաք, այնպես որ սա իմ զգուշացումը ձեզ, եթե դուք կարծում եք ես ընդդիմությանը պառակտում եմ, ապա ձեր այդ բեղլուներ մեղլուներին հանեք ռադարեք, ովքեր իմ կարծիքով Նիկոլն ու բեղլուն չեն տարբերվում իրարից, ձեր բեղլուն սպադա տալիս հանրահավաքը։ Սա ես ասում եմ իմ եւ հազարավոր մարդկանց անունից։ Իսկ դաշնակցության երիտասարդներին ես մաղթում եմ, էլ ավելի ակտիվ, էլ ավելի ակտիվ, բայց դա դուք պետք է անեիք շատ վաղուց, որ ես այն ժամանակ մենակ էի, ոչ թե հիմա։ Հասկացողը կհասկանա ես ինչ եմ ասում։ Այսուհետ չփորձվի մեկը, չփորձվի մեկը իմ մասին մի բան խոսա, հրապարակավ կասեք, հրապարակավ ապրասներդ կհանեմ, կտամ ձեր երեսին։ Առայժմ այսքանը, լավ մնացեք։ Ժողովուրդ ջան, այսօր հավաքում ենք Ֆրանսիայի հրապարակ, այսօր եւս մեկ անգամ կտեսնենք մեր բեղլուն քելցնումա, թե գնում են կոնկրետ գործողության։ Եթե այսօր քայլացրեց, բեղլուին բեմից գցում ենք ներս։ Իսկ դուք դաշնակցություն, մտածեք, որ ձեր բեղլունա ձեր անվան հետ խաղում, ոչ թե ես։ Այսքանը։